Վստահեք, որ վստահության քվե ստանալու են, չէ՞։ Այո։ Եթե դուք վստահեք, որ վստահության քվե ստանալու են, ամենայն դեպս վստահության քվե տրվելու է։ Չասենք ստանալու են, որովհետև չգիտենք ստանալու են, թե ոչ, որևէ մեկը չգիտի։ Կամ գիտենք, բայց որ ստանալու են, այդտեղ արդեն կասկածները շատ ավելի քիչ են կարծում եմ։ Ինչ ասեմ, սա ճգնաժամային կառավարման կառավարություն է, որը բերվել է եւ կազմվել է, որպիսի իշխանության չափազանց ցածր վարկանիշը, հատկապես ամառվա տխուր իրադարձություններից հետո, որոշակիորեն վերականգնվի։ Կամ անդունդի եզրից մի փոքր հետ բերվի, կամ չգիտեմ, անկումը փափուկ լինի, նայած ինչպես նայի։ Բնականաբար մարդը իր բավական մեծ աշխատավարձով աշխատանքը դրսում չէր թողնի եւ կան ընդամենը 6 ամիս վարչապետ աշխատելու համար։ Բնականաբար ի սկզբանե հասկանալի էր, որ երաշխիքներ են տրվել ավելի երկար իշխանության մնալու համար։ Այստեղ մեկնաբանելու բան չկա, ասեցի արդեն, հիմնական մեկնաբանությունը իմ կարծիքով նա է, որ սա ճգնաժամային իրավիճակում եւ տեսնում եք, որ գործողությունները պատական չէ, որ ընտրվել է մարդ, որը որոշակի PR ասպեկտների է տիրապետում եւ իր շուրջը կարողանում է ստեղծել որոշակիորեն դրական կերպար, իմիջ, իսկ պրակտիկ, հարցի պրակտիկ կողմերին դեռ պետք է տեսնել, դեռ կարճ ժամանակ է անցել, պիտի դեռևս սպասենք եւ տեսնենք, բայց պատահական չի ոչ այս ընտրությունը, ոչ կառավարության փոփոխությունը, որովհետեւ ընտրությունների նախաշեմին ենք եւ զրոյական վարկանիշով որևէ ուժ դժվար թե կարողանա ոչ տոտալիտար պայմաններում, ասենք ավտորիտար պայմաններում կամ կիսաավտորիտար պայմաններում պահել իշխանությունը։ Դրա համար կատարվեց այն փոփոխությունը, որը կատարվեց։ Հիմա թե այդ փոփոխության պրակտիկ կողմերը ինչպիսին կլինեն, ինչպիսի ռեալ արդյունքներ կարձանագրվեն, դա արդեն պիտի տեսնենք։ Եթե հաշվի առնենք, որ նախագահը չի բացառել հետագայում վարչապետի պաշտոնը ստանձնելը, 2018-ին նրա լիազորությունը ավարտից հետո այդ երկու վարչապետի ու նախագահի պաշտոններում ինչ դեմքերի կարելի ակնկալել տեսնել։ Չգիտեմ, դժվարանում եմ ասել, բայց կարծում եմ, որ ներկայիս նախագահան սահմանադրություն փոխեց իշխանության մնալու համար։ Եվ չեմ կարծում, որ ինքը լինելով պալատական գործողությունների եւ պալատական կյանքի բացառիկ փայլուն վարպետ կվստահի որևէ մեկին պրակտիկ, ռեալ, իրական գործադիր իշխանությունը, որքան էլ կուսակցության առաջնորդի պաշտոնը լինի դե ֆակտո երկրի ղեկավար կամ երկրում ամեն ինչ թելադրող։ Ամենևին չեմ բացառում, որ հնարավոր է, որ 2018 թվականին ներկայիս նախագահան ինքն իրեն դարձնի վարչապետ։ Դա չեմ բացառում ամենևին, թե ով կլինի արդեն մնացած պաշտոններում, ամենևին կարևոր չէ, ինչպես այսօր կարևոր չէ, թե ովքեր են նախագահից բացի մնացած բոլոր պաշտոններում, բոլոր պաշտոններում։ Հայաստանում ձևավորվել է հատկապես վերջին 20 տարիների ընթացքում իշխանական սարսափելի ուղահայաց բուրգ, որտեղ միակ պաշտոնը, որը խնդիր է լուծում եւ ամենակարևորն է, դա ամենավերին պաշտոնն է։ Չկա իշխանություն, ուշ իշխանության տարանջատում, իշխանության ճյուղերի տարանջատում, բոլոր 3 ճյուղերը, ներառյալ 4-րդ իշխանության մեծագույն մասը մտնում է այդ բուրգի մեջ եւ ենթարկվում է բուրգի գագաթին։ Սա համակարգ է, որը ստեղծվել է։ Եվ այս համակարգում այլ ակնկալիքներ ունենալ կամ այլ բաներ սпасել, կարծում եմ, անիմաստ է։